Ay sormayın. Քաղաքական համերաշխություն հայտնելու նպատակով երեք մեր կողմից տարածված հայտարարության մեջ ամբողջովին գնահատականները տրված են։ Ինչ գնահատական կտակ ընթացող գործընթացը։ Սուրբ ջան, մենք երեք, եթե նկատել եք, երեք կուսակցությունները հայտարարություն տարածեցին։ Չէ, մի ապ վերելուցում եմ խնդրում, ես կարող եմ, չէ՞ ասել։ Դուք կտակ։ Հարավանությանը պատասխանեց, երեք քաղաքական հայտարարություն է եղել, երեք քաղաքական ուժերի կողմից, որտեղ ամբողջովին արտացոլված են մեր մոտեցումները այս գործին եւ ընդհանուր առմամբ երկրում տիրող իրավիճակի հետ կապված։ Ինչ ակնկալիքներ ունեք այս դատարանին, ինչ կասեք, արդյոք Ապորինյանը, որովհետեւ պարոն Ծառուկյանը հայտարարում է, որ սա շինծու գործ է, դուք այդ մասով ինչ եզրակացություններ ունեք։ Միանշանակ այդ գործը ունի քաղաքական ուղղվածություն, սա փորձ է արվում քաղաքական ընդդիմախոսներին լրացնելու եւ գլխավոր դատախազ ով ներկայացրեց մեղադրանքները, որևէ կերպ չկարողացավ համոզել հանրությանը, թե ինձ որ մեղադրանքը հիմնավոր է։ Պարոն Վանեցյան, մտավախություն կա, որ նման եզրակացություններ եք անում, եզրահանգումներ, ի՞նչն է այդ եզրահանգման։ Հիմքերը չեն ներկայացվել դեռ։ Այն հիմքերը, որը ներկայացվել են հանրությանը, որը հասանելի է բոլորիս, հիմք է տալիս ենթադրելու, որ այստեղ չկան հիմնավոր ապացույցներ, չկա ուղիղ ցուցմունք, այդ հարցին չպատասխանեց գլխավոր դատախազը, ուստի այն ինչ ունենք հիմք է տալիս ենթադրելու, որ բացակայում է հիմնավոր կասկածը պարոն Ծառուկյանին մեղադրանքի առաջադրելու։